Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Ազատ շփումն է։ Դե ինչ, դարձյալ թե համացանցում, թե մեր կենցաղային խոսույթում, թե լրատվական ամենատարբեր գլխավոր կայքերի գլխավոր էջերում որոշ քրեացին տարրեր են, որոնք պարունակվում են ցավոք սրտի հոգեվորականների ներսում, շրջանակներում եւ երեք արդեն գիտեք ինչա տեղի ունեցել, ես միայն ընթերցեմ ՀՀ քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում հավաքներին մասնակցելուն հարկադրելու, ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելու եւ խոշոր չափով վստահված գույքի ապշտակություն կատարելու դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության շրջանակներում կատարվել են մի շարք խուզարկություններ, այդ մասին տեղեկացնում են ԿԿԻ-ից։ Կատարված 2 տասնյակից ավել խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել եւ վերցվել են քրեական վարույթի համար նշանակություն ունեցող փաստաթղթեր, էլեկտրոնային տեղեկատվություն պարունակող կրիչներ, առանձնապես խոշոր չափով գումար, ոսկյա, արծաթյա, մեծաքանակ զարդեր, մի շարք առևտրային կազմակերպությունների անվամբ տրված բազմաթիվ վառելիքի կտրոններ, այլ իրեր ու առարկաներ։ Կատարված մեծածավալ քննչական ու վարութային գործողությունների արդյունքում ձեռք բերված փաստերի հիման վրա ՀՊ-ի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում 18/04/2003 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 149-րդ հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետով ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտել է պաշտոնեական դիրքն օգտագործելով։ Քրեական օրենսգրքի 236-րդ հոդվածի 3-րդ մասով իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով հավաք անցկացնելուն կամ դրան մասնակցելուն խոչընդոտելու կամ հարկադրելու, ինչպես նաև հավաքին մասնակցելու կամ հավաքին մասնակցելուց հրաժարվելու նպատակով նյութապես շահագրգռելը։ ԱԱ-ի նկատմամբ 46-236-րդ հոդվածի 3-րդ մասով իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով հավաք անցկացնելուն կամ դրան մասնակիտորեն խոչընդոտելու կամ հարկադրելու, ինչպես նաև հավաքին մասնակցելու կամ հավաքին մասնակցելուց հրաժարվելու նպատակով նյութապես շահագրգռելուն օժանդակելը եւ ՆԱ-ի նկատմամբ 256-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ եւ 3-րդ կետերով իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով խոշոր չափով վստահված գույքը հափշտակելը։ Վերջիններս ձերբակալվել են։ Քրեական վարույթի նախաքննությունը շարունակվում է, ասված է հաղորդագրությունում։ Դե ունենք արդեն կալանավորվածներ նաև, կոնկրետ քրոջ որդին, այս Կտրիչ Ներսիսյանի արդեն կալանավորված է, դիվանապետի մասով դեռ ուշադիր չեմ եղել, ինչ ստացվեց, ինչ նորություններ ունենք եւ այլն։ Այնուամենայնիվ, այն ինչ որ տեղի է ունենում, բոլորս էլ կփաստենք, որ չենք ցանկանա տեղի ունենալ, որովհետև մեր եկեղեցին մեզ համար միշտ եղել է սրբության սրբոց, եւ շատ դեպքերում մենք անգամ երբ որ իմացել ենք, շատ դեպքերում մեր խոսույթում օգտագործել եւ կիրառել ենք եկեղեցականների կասկածելի վարքն ու բարքը, դեռ տարիներ, տասնամյակների վեր, սրանք նոր բաներ չեն, մենք փորձել ենք դրա մասին անաղմուկ խոսել եւ նման քահանաներին կամ առհասարակ ծառայողներին չասոցացնել եկեղեցու հետ, որովհետև եկեղեցին մեզ համար սրբության սրբոց է, ինչպես ասացի, հա։ Այնուամենայնիվ, ցավոք սրտի դարձյալ տևական ժամանակ մեր եկեղեցին զավթված է որոշ կրիմինալ հանցագործների ձեռամբ կողմից, որոշ չեկիստների կողմից, ովքեր որ նպաստում են եւ բոլոր ժամանակներում նպաստել են հայ հանրությանը, հայ մարդուն եկեղեցուց հեռու պահելուն։ Եվ թող իզուր չծակի են հանգամանքը, որ ամեն բակում հիմա եկեղեցի կա։ Այդտեղ ըստ էության ավելի շատ լվացված փողեր են, քան եկեղեցին իր ուրույն դիրքով տեղով։ Եվ այո, Հայաստանում աղանդների տարածմանը նույնպես նպաստել են իրենց անգործությամբ, Հայաստանում հայ ժողովրդին
եկեղեցուց հեռացնելու նույնպես նպաստել են իրենց նմանատիպ գործունեությամբ եւ այլն։ Հասարակությունը սա միշտ է իմացել եւ ամենահետաքրքիրն է, որ որևիցե մեկը չի զարմանում։ Մի մասը կարող է մեկնաբանել այս գործողությունը մի կերպ, մյուս մասը մեկ այլ կերպ, բայց ըստ էության ոչ ոք չի զարմանում, ոչ ոք չի ասում, վայ, ոնց եկեղեցական է, անգամ շշուկներ չեն շրջում, հա։ Ոնց թե sense բան ա եղել։ Չենք զարմանում, որովհետև դա մենք միշտ իմացել ենք։ Հիմա դրան տրվում է իրավական գնահատական, ինչպես որ վայելա պետությանը։ Որովհետև պետության ներսում որևիցե մեկը կամ որևիցե կազմակերպություն պետությունից բարձր չի կարող լինել։ Օրենքից բարձր չի կարող իրեն դասել։ Եվ խնդրեմ, ունենք այն ինչ որ ունենք։ Իսկ ինչ է նշանակում եկեք մի փոքր ընդլայնվենք, հա, տեսեք, գանք նախ Կիրանցի պատմություններից, Վազգեն Գալստանյանի գործունեությունից, երբ մենք այստեղ նստած ասում ենք, որ խնդրում ենք, էլ հեգնում ենք, էլ դատապարտում ենք, էլ խորհուրդ ենք տալիս, որ ձևով ասեք, փորձել ենք, ասել ենք, խնդրում ենք, այդ եկեղեցականի հագուստը հանի, նոր որպես քաղաքացի գործունեությունը ծավալի, որովհետև դու դրանով վարկաբեկում ես եկեղեցուն, որովհետև եկեղեցին չի կարող լինել քաղաքական, չի կարող, դա սահմանադրությամբ ամրագրված հանգամանքափաստ է, մի ոտնահարեք այդ ամեն ինչը, կարգ ու կանոնը, գիտեք, Մաուգլի մուլտֆիլմը բոլորս ենք երևի դիտել, անգամ կենդանական աշխարհում գոյություն ունի որոշակի կարգ ու կանոն, որը ոչ ոք չպիտի խախտի։ Եվ անգամ այդ մուլտֆիլմում էլ չէ նկատելի է դառնում, ինչու է հանկարծ են վագրը դառնում բացասական կերպարը, որովհետև ինքը կարգ ու կանոն է խախտում։ Ոչ ոք չի ասում նրան եղնիկի միս մի կեր, ոչ ոք այն եղնիկին չի ասում խոտ մի արած, այսինքն բացի այն ինչը որ բնական է, սրանից դուրսը կարգ ու կանոնի խախտում է նշանակում եւ դա հասարակությանը առաջին հերթին ուղղված ծանր հարված է։ Հիմա այդ կարգ ու կանոնը, որը հաստատված է, չի կարելի խախտել էլ այնպիսի ինստիտուտի օգտագործմամբ, ինչպիսին եկեղեցին է, որը բարոյականության հավատքի կենտրոնն է։ Բերեցիք, մցրեցիք ընդ որում կեղծ օրակարգով, գիտեք, ինչ որ դա ազատատենչ, չգիտեմ ինչ պայքար չէր էլի, դա կեղծ օրակարգ էր Հայաստանի Հանրապետության սահմանների գծման դեմ։ Ասում ենք լավ, կեղծ է, կեղծ չի, դեռ մի կողմ, ասենք թե այս մարդու մտածելակերպն է, բայց որպեսի վերաբերվենք քեզ որպես մարդ, այն ոնց էր ասում, մեռել է Վազգեն Գալստանյանը, դուրս է եկել, դատարանում ասում է Վազգեն Գալստանյանը մեռել է, դեռ եսին որ թվականին ուզում ասի, յանի չկա այդ մարդը, ես սրբազանն եմ։ Շարունակում է հարվածել եկեղեցուն։ Շարունակում է դատարանում նույնպես հարվածել եկեղեցում։ Հետո ինչ են ասում հիմա էլ, դες դաշնակ մաշնակները շատ են խոսում, չէ։ Հազարամյակների ընթացքում մեր եկեղեցու դեմ ոտնձգություն չի եղել, ոչ մեկի պարագայում, չգիտեմ, ոչ մի կայսրությունում, ոչ մի թագավորի պարագայում այսքան բաներ եկեղեցականներ չեն ձերբակալվել։ Հնարավոր է։ Այո, հիմա ես եմ ձեզ հարց տալիս, տեսնում եք ինչի եք հարցրել մեր եկեղեցին։ Տեսեք ինչ օրի եք գցել, որ եկեղեցականները ապօրինություններով են զբաղվել ու ըստ էության որոշել են, որ իրենց կարելի է եւ դրա համար պատիժ չեն կրելու։ Հիմա էլ ամենավատը դեռ դա չի, ամենավատը գիտեք որն է։ Որ հերթով կան կանոնները, որ Աչապահյանը չի գիտակցում կամ չի ուզում ընդունի, որ ինքը սխալ բան է արել, ինքը հրահրում է, որ իրեն պաշտպան են սատարեն, որ Վազգեն Գալստանյանը չի ցանկանում ընդունի, նա հրահրում է, որպեսզի գործողություններ իրականացնեն, որ այս մյուս ձերբակալվածները եւ այլն, ու սա գիտեք ինչի մասին է խոսում,
Նրանց հակա Քրիստոս լինելու մասին է խոսում։ Որովհետև քրիստոնեության արժեքներ, ես անկեղծ եմ ասում, ես օբյեկտիվորեն եմ փորձում դատել, որովհետև 1000 անգամ ասել եմ, ելի կասեմ։ Ես այո, հավատացյալ եմ, բայց գուցե ինձանից այնքան էլ լավ հավատացյալ դուրս չգա, բայց այնուամենայնիվ արժե համակարգին ծանոթ եմ եւ փորձում եմ կրել դա իմ առօրյայում, հա։ Ինձանից շատ լավ հավատացյալներ էլ կան, ովքեր ամեն տառու բառին տիրապետում են Աստվածաշնչի, ես էս իմաստով եմ ասում։ Եվ այո, որոշակի մեղքեր ես էլ գործում եմ, սա չի հարցը։ Բայց ամեն դեպքում ես ինձ համարում եմ հայ քրիստոնյա մարդ, ով հավատում է Աստծուն, Քրիստոսին եւ այլն։ Հիմա հարց եմ տալիս, էլի, տեսեք, քրիստոնեական արժեհամակարգը որտեղ է ամրանում, Քրիստոսի խաչելությամբ, Քրիստոսին մեղադրում են այնպիսի բաներում, որը ինքը չի, որի դեպքում, երբ որ իրեն հարցնում են, ասում է, ես չեմ ասում, դու ես ասում, դու ես ասում, դա իմ հասցեին ուղված մեղադրանք է, մեղադրողը դու ես չեմ, ես ազնիվ մաքուր ապրել, անգամ երբ որ գալիս են նրան ձերբակալելու ու իր մտերիմները, առաքյալները պատրաստ են լինում դիմադրելու, նա թույլ չի տալիս, չի կարելի, օրենքը չի կարելի խախտել, սրանք օրենքի եկել են ինձ ու իրեն մեղադրելով, ընդ որում գիտեք, որ շատ անտեղի, հա, այնուամենայնիվ նա չի արդարանում ոչ մեկի առաջ ու չի դրթում, որպեսզի իրեն պաշտպանեն, ոչ, նա լուռ հալածվելով գնում է խաչելության, որովհետև իր խնդիրը չի եղել դիմակայություններ ստեղծելը, իր խնդիրը եղել է արժեհամակարգ ստեղծելը սեփական կյանքի օրինակով, որովհետև ինքը վստահ է եղել իր առաջարկած արժեհամակարգին, որը ընդհուպ միջև անարատ մնալու համար անձնազոհություն է պահանջել, եւ նա ենթարկվել է կայսրի հրահանգներին, կայսրի զինվորների հրահանգներին, հասկանում եք, որովհետև դրանից առաջ ասել է կայսրին Աստծուն, որ գոյություն ունեն պետության օրենքներ եւ գոյություն ունեն աստվածային օրենքներ, բարոյական օրենքներ ու սկզբունքներ, եւ չի կարելի մեկով մյուսի դեմ կռվել, եւ երբ որ բարձրացել է խաչելության, դրանից հետո այս հազարամյակների ընթացքում մենք ինչպես ենք կարծում, ով է հաղթել, բարոյականությունը դա զենք չի, որով պետքա կռվես, բարոյականությունը դա սկզբունք է, որով պետքա ապրես, հարգելով ու հաշվի առնելով այն տարածքի, այն երկրի կամ պետության իրավունքները, օրենքները, որտեղ որ դու ապրում ես քո բարոյական որոշակի չափանիշներով, հասկանում եք, դուք քրիստոնեություն քարոզողներն եք, դուք մեր մեջ հավատ սերմանողներն եք, իբր գործով, տենց պիտի լինի, դուք նվիրյալներն եք, այն որ Աստծուն ավելի մոտիկ կանգնածներն եք, տենց է ստացվում, կուսակրոններն եք, Քրիստոսի անունից խոսողներն եք, ու դուք ձեզ պահում եք հակա քրիստոնեական արժեհամակարգի շրջանակներում, անկախ նրանից դեռ օրենքը խախտել եք թե չէ, դա դեռ կապացուցվի կամ չի ապացուցվի, սա հարցի մի կողմն է, սա պետության եւ իրավունքի օրենքի գործունեության արդյունքը մենք կտեսնենք, որքանով է բան, բայց ձեր սկզբունքայնությունը պիտի մնար բարոյականության չափանիշներով, որտեղ որը որ դուք պղծելով հայտնվել եք այնտեղ դեռ բավարար չի, մի բան էլ շարունակում եք պղծել այս պրոցեսների ընթացքում։
խնդիր չեք տեսնում այստեղ։ Գուցե մարդը խոսքերով սա չմեկնաբանի, բայց դա զգում ու հեռվանում է եկեղեցուց։ Եվ այո, ձեր մասին ցավոք սրտի այնպես է ստացվել, որ այնքան հանցագործներով է լցվել եկեղեցին, որ ձեր մասին բարձրաձայն, երբ որ ճշմարտությունը ասում ենք, ցավոք սրտի ինչ որտեղ վարկաբեկվում է, այո, նաև եկեղեցին, որովհետև մենք թույլ ենք տվել, որպեսզի եկեղեցին բռնազավթվի նմանների կողմից, որպեսզի Աստծո անունից ծիսակատարություններ իրականացնեն հանցագործներ, Աստծո ուխտը խախտածներ։ Ու բազմից ենք ասել, չէ՞։ Ասել ենք, չէ՞, խնդրում ենք, դա հանի մի ներկայացի որպես եկեղեցական, գնա քո քաղաքացիական գործունեությունը ծավալի, այդտեղ թե մի բառ ասենք, այդ ժամանակ մեզ անվանակում եք, ինչ ասես, ասում եք, մտնում հայհոյանքներ եք գրում մեր նման հայտարարությունների տակ, դուք հետո դուրս եկաք, երեկոյան նայում եմ, համակարգված սես մի հատ պայքար գնաց, երևի հենց այդ նույն տելեգրամյան ալիքներով կամ առանձին WhatsApp խմբերով բանով հրահանգեր իջել, էլի, սա տարածեք։ Մի հատ նկար են դրել Հուդայի, ով սենց մատը բերանն է, եւ դրել են Արամ այդ քահանայի բանը, նկարը, ինչ որ ստոպ կադր, երբ որ սես մատը, տեսեք, սա Հուդան է, սա Արամը, ինչպիսի նմանություն, չգիտեմ, սես բաներ են խոսում, ու բոլորը տարածել են, զգացվում էր, որ մի կետից հրահանգը իջել է, էլի, հա։ Հիմա, այսքան որ ես ասեցի, ով է հուդայականությամբ զբաղվել, առավել ևս, որ այդ տղան, ասաց, որ ինքը ցուցմունք չի գնացել տվել, կամ առհասարակ նախ եւ առաջ իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոաննիսյանն է հայտարարություն տվել դիտելով այդ եթերը։ Ինչի համար եք բա թիրախավորում այդ քահանային։ Եթե այն մյուս քահանան դուք եք չէ ասոցացնում եկեղեցու, ասում եք այդ քահանան եկեղեցին է, բան երբ որ դուք իրան բանական դուք եկեղեցուն եք հարվածում, բա սա հարված չի եկեղեցուն։ Հիմա տեսնում եք թե դուք իրականում ինչով պիտի զբաղվեք, որ չեք զբաղվել ու ինչի վերածեցիք եկեղեցին։ Եվ սա եղել է տևական աշխատանք, սա նոր չի։ Սա նոր չի։ Բոլոր կայսրությունների ժամանակներն էլ մեր կաթողիկոսները այսպես թե այնպես ենթարկվել են տվյալ կայսրության ղեկավարների հրահանգներին եւ այլն, դա կարելի էր նորմալ համարել։ Կարելի էր նորմալ համարել, որովհետեւ պետություն չունենք։ Դրանից առաջ պետությունը պետական միավորները շատ դեպքերում ինչ որ պահի կորցրել ենք, որովհետեւ ինչպես Ռուբեն Մխիթարյանն էր երեք արտահայտվում, միակ հույսը մեր բանն է, եկեղեցին է եղել եւ լինելու, ինչի հետ ես կտրականապես համաձայն չէի ու Facebook-յան եթերով երեք արտահայտվել եմ։ Տեսեք, եկեղեցին, այո, մեր հավատքի տունն է, Աստծո տունն է, այնտեղ մենք լսում ենք Աստծո խոսքը, գնում ենք այնտեղից մեր աղոթքները հղելու առ Աստված, առհասարակ հավատքի այդ էներգետիկ կենտրոններն են։ Բայց երբ որ դու չունես պետություն, այն կարող է որպես միակ ազգային ինստիտուտ, միակ, որովհետև այլ ինստիտուտ չկա, դու պետություն չունես, դու չունես արտգործնախարարություն, պաշտպանության նախարարություն, նախարարություններ չունես, ոչ մի բան չունես։ Միակ ինստիտուտը գործող եկեղեցին է, երբ որ դու չունես պետություն։ Այս պարագայում, այո, քո միակ հույսը հավատքի հետ հանդերձ դառնում է եկեղեցին։ Եղել է այդպիսի շրջաններ, սրա հետ համաձայն եմ Ռուբենի հետ Մխիթարյան, բայց Ռուբեն ջան, եթե դու ասում ես եւ պիտի լինի այդպես, այստեղ ես հակադրվում եմ քեզ եւ հարցեր ունեմ, տես, երբ որ դու արդեն ունես պետական միավոր եւ ընդունում ես, որ դու ունես պետական միավոր պետություն,
անկախ պետություն, քո հույսը կարող է լինել քո բանակը, կարող է լինել քո ներքին գործերի նախարարությունը, այսինքն արտաքին եւ ներքին վտանգներից պաշտպանող երկու կառույցները։ Քո հույսը կարող է լինել քո երիտասարդների կրթությունը, ԿԳՄՍ նախարարությունը, քո հույսը կարող է լինել SNN բոլոր ինստիտուտները, քո հույսը պիտի լինի քո պետությունը հստակել գրված է սահմանության դեմ, ինչը որ ընդունել ենք, հա, եւ ինչը պատրաստում ենք փոխել, ասում եք չէ մի փոխեք։ Եթե դու ասում ես պիտի լինի նաև միակ հույսը ապագայում եկեղեցին, դու կողմ ես պետության չեզոքացմանը։ Այնպես որ ես հասկանում եմ, որ դու այդ երևի թե նկատի չես ունեցել, բայց ես կարող եմ անվերջ շահարկել քո խոսքը, որովհետև դու քաղաքական գործիչ ես։ Այսուհետ դու ավականու անդամ ես, առաջնորդ քո կուսակցություններ ինչեր։ Ու շատ սկզբունքային տղա էր պարզվում, հետո մեկ էլ հանկարծ մի հետ հենականություն գովաբանող մի երևույթի, ում տղան շորթման գործով անցնում է պետական գույքի շորթման գործով, ձայները տվեցիր նրան։ Եվ հիմա էլ փորձում ես խուսափել, թե մենք պատասխանատվություն չենք կրում նրա հայտարարությունների համար եւ այլն։ Չէ, լուրջ։ Դաշնակներն էլ են տենց մտածում։ Ասում են մենք պատասխանատվություն չենք կրում, որ բանը գովաբանեցինք, բերեցինք երիտթուրքերին, հետո երիտթուրքերը ցեղասպանություն արեցին։ Մենք ինչ անենք։ Ես չեմ էլ մեղադրում ձեզ, հարցը չի, բայց դուք ինքներդ փորձեք առերեսվել ձեր գործունեության մեջ։ Ձեր երբեմն արած գործողությունների մեջ։ Կարճ դադար մեր եթերում։ Վերադառնանք սիրելի հետևորդներ։ Տեսեք, հետո իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Հովհաննիսյանի հասեին, սկսեցին հետևյալ, եթե դա կարելի է քննադատություն անվանել, չգիտեմ, այսպիսի խոսք են էլի ուղում, գործ տվող էր, նա գործ տվող է։ Կներեք էլի, դուք տես քերոփներն եք, հա, Են էլ գնացել գործեր տալիս, պեչատով, գրիչով, թուղթու գրիչով աշխատող եք, պետության ներսում, լավ չեք աշխատել, կարգո կանոն եք խախտել, մարդը փորձել է վերականգնել կարգո կանոնը հետևյալ գործունեությամբ։ Ինչ է նշանակում գործ տվող, չհասկացա, գողեր եք, ինչ եք, ինչի տեղ եք ձեզ դրել։ Եթե գողեր եք կամ գողական Տենց կներեք ես խոսույթի համար ժողովուրդ ջան, եթե այդ ձևով ապրողներ եք դուք, խնդիր չկա, ասեք, մենք սենց ապրողներ ենք, տենց մնացածը արդեն թող որոշեն, բայց ինչ-որ տենց ապրողներն էլ, իշքան ես եմ տեղյակ, պետական կամ եկեղեցական կառույցներում չեն կարա լինեն, էլի, չէ, թե չէ, Ինչ ասում գործ տվող։ Ընդ որում, այս արտահայտությունը անում է, ոչ ավել, ոչ պակաս Թաթոյանը։ Մի պա է աշխատել։ Մարդու իրավունքների պաշտպան է եղել։ Մարդու իրավունքների Երբ որ դու մարդու իրավունքների պաշտպան ես եղել, մարդը մոտեցել ասել է իմ իրավունքները ոտնահարվել են։ Դու ինչ փոխանակ նրան աջակցելու օգտակար լինելու համարել ես նրան գործ տվող։ Ճիշտ ենք հասկանում հիմա մենք քեզ պարոն Թաթոյան, հիմա էլ գնացել ես ինչ-որ կուսակցություն ես բացել ահա, չգիտեմ, թռչող ցուլ է, եսի ինչ է, չեմ հասկանում ինչ է։ Ամեն դեպքում։ Այս կներեք արտահայտությունը սպանյատներով ես բացել այդ կուսակցությունը։ Դա կուսակցություն է թե հանցավոր խմբավորում։ Դրա համար է մարդու իրավունքները այսքան ոտնահարված եղել մեր երկրում։ Դրա համար ենք նոյեմբերի 9-ից հետո, երբ որ հանրությանը հայհոյում են ու վարկաբեկում են, մարդու իրավունքների պաշտպանը ոչ գվվում էր, ոչ բվվում էր։ Վախենում էր գործտավողի համբավ ձեռք չբերի։ Իսկապես։ Սա աշխարհի
ամենաաբսուրդային բանն է, որը ոչ մի կերպ հնարավոր չի հեռուստատեսային եթերով տոնեցել հնարավոր չի։ Անգամ բակային տաղավարում հնարավոր չի նստել մեկնաբանել։ Չի ստացվում։ Սա աբսուրդ է։ Մարդու իրավունքների պաշտպանը հույս ունենալով 26 թվականին մասնակցել ընտրությունների եւ ձայներ կորզել, դուրս է եկել։ Գործ տվող չտվող հələ Իոաննիսյանին դնենք այն կողմ։ Այս բաների մեջ է մտել։ Դու ով ես։ Կարող ենք իմանալ դու ով ես։ Ցնդելու բան է։ Եվ ասում եմ, երբ որ մենք գանք իշխանության, ձեռի հետ էլ մտնում է։ Մենք այս հասարակական կազմակերպությունների բանը գործունեությունը պիտի սահմանափակենք, որ չկարենան էլ սենց բաներ անեն։ Կներեք հասարակական կազմակերպությունը տեղյակ եք ինչի մասին է։ Ու սրա նմանները դասախոսություններ են կարդում տարբեր համալսարաններում։ Հասարակական կազմակերպությունը ինչի մասին է։ Հիմա ես քեզ բան եմ ասում։ Ու հերոստատեսությամբ եմ ասում հանրային կերպով, եթե շատ կնեղվես կգաս էլ տեսնեմ դու ով ես, ուրեմն նայտես, ես ունեմ, ես հանդիսանում եմ հանրային օրակարգի պաշտպանություն հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահը, հանրային օրակարգի պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահն եմ, իմ գործունեության արդյունքում շատ հարցեր են կարգավորվել, Շատ հարցեր են կարգավորվել, քաղաքացիների հարցեր եւ ավելի մեծ հարցեր նույնպես։ Մեր հասարակական կազմակերպության անդամի անունը Արամ, նախապես չեմ հարցրել, կարելի անուն ազգանուն ասել թե ոչ։ Անհատական ջանքերի շնորհիվ զինկոմիսարիատներից 5-6 հոգի մարդ է ձերբակալվել նրա համար, որ փողով փորձել են մարդկանց չտանել զորավարժությունների։ Հիմի դու քեզ նման այդտեղ քանի հոգի ուզում ա լինի։ Դու կարաք ես գործունեության անունը դնեք գործ տալու գործունեություն։ Հա? Ես այսօր հեսա այստեղից դուրս եմ գալու, իշտեմ Սուրբ Սարգիս եկեղեցու ուղղությամբ մի հատ հասցե կա։ Այնտեղից թեման լուսաբանելու։ Մարդու տուն է եկել ապականել են գործ պիտի անեին իբր, ու թողել գնացել են, հիմի ես գնալու եմ լուսաբանելու, որպեսի գան գործը աշխատանքները բերեն ավարտուն տեսքի, հիմա ես, դու ինձ անվանելու ես գործ տվող, սա հասարակական կազմակերպության նախագահ եմ որպես ասում, դրա համար եմ փորձում կուլտուրական ձևակերպել խոսքս, հավատա շատ չափազանց կոպիտ կարող եմ օգտագործել, քեզ քո անունը, քո տեսակը, քո խոսույթը առհասարակ։ Եթե հանկարծ խոսեմ որպես Գնել Սարգսյան, որպես քաղաքացի, որպես տղա առհասարակ։ Ինչպես հայկական խոսույթն ասում, շունը ձեռքիցդ հատ չի վերցնի։ Այսինքն, իսկապես դուք պաշտպանում եք այն թեզը, որ կարելի է ազդել մարդու ընտրության իրավունքների վրա, կարելի է կաշառել, կարելի է պարտադրել, բերել նրան հանրահավաքների եւ ուղարկել ընտրություն։ Դուք իսկապես հաստատում եք ձեր թեզը, Թաթոյան, դու հաստատում ես այդ թեզը։ Դու հասկանում ես, որ իշխանությունները այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ով իշխանությունը հանդիսանում, եթե հանկարծ քո պահանջը, ասի մի րոպե, եթե սա հանրային պահանջ է եւ այս մարդիկ պաշտպանում են այդ թեզը, խնդիր չկա, մենք էլ իշխանություն ենք, պետական ամբողջ լծակները դնում ենք վերարտադրվելու համար, դու այդ ժամանակ հաստատ չես նեղվելու, վստահ ես, որ չես նեղվելու, ասել ես հա դե մենք ենք առաջարկել հետեւյալ խաղի կանոնները։ Հիմա, եթե դու դա չես ուզում, մյուս կողմից ընտեղել է բանա ասել ես լավ, բայց հասարակական կազմակերպությունը հիմա ինչով էր զբաղված, օրենքի կետը պարտադրելով, որպեսզի համապատասխան կառույցները կիրառեն եւ օգտագործեն,
Աշխատասն, եթե գոյություն ունի օրենքի կետ, ոչ ոք չի կարա դրանից վեր լինի։ Իսկ ինչ եթե իշխանության ներկայացուցիչները որոշեն, որ իրենք են օրենքից վեր, դուրդ կգա։ Կամ մի հատ ցուցակ կտակ մեզ առհասարակ ոնց է կարծում Հայաստանի Հանրապետությունում ով է օրենքից վեր։ Բայց կարծում ծանոթանանք իմանանք էլի։ Սա քաղաքական կուսակցություն է։ Սերժ Սարգսյանի առհասարակ նախկինների պլամբեն, ժողովուրդ ջան, ես ամենայն անկեղծությամբ եմ ասում։ 2021 թվականներին, սա ես ասում եմ այն ինչ որ գիտեմ ու տեսել եմ։ 2021 թվականներին իրենք միասնական տեխնացու ցանկանում էին առաջարկել ներկայացնել Թաթոյանին։ Թաթոյանը այդ ցուցակների մեջ աշխատանքային ցուցակների մեջ խոսքս պաշտոնականի մասին չէ, աշխատանքային ցուցակների մեջ առաջին հորիզոնականում եղել է տեխնացուներից մեկը իրենց պատկերացրած։ Հետո չգիտեմ, այդ ժամանակները մի երկու անգամ էլի եթեր արեցինք, ասեցինք, այդ Թաթոյանի հետ մի խոսքով, այս մարդու իրավունքների պաշտպանն է այդ օրերին, ու մեկ էլ իրան վերցնես դնես քաղաքականության առաջին համար շատ ավելի պռավալ կլիներ մարդկանց եթե ցույց տային 20-21 թվականներին Բաղրամյան պողոտայում ինչ էին խոսում որոշները հաչում այն մյուսը ոնց են վիրավորում քաղաքացիներին էլ զոմբիից բռնացել չգիտեմ թրքահաճ չգիտեմ ինչերից վերջացրած մարդու իրավունքների պաշտպանի անգործության պատճառով հետևաբար նա եթե լինի ձեր մոտ առաջին համար լինում քաղաքացիների կողմից ամենախոցելի ներկայացուցիչը Սրանք ինչ որոշեցին, ասեցին ուրեմն հիմա չդնենք, որովհետև շատ խոցելի է, եւ կա երկրորդ հանգամանքը, նա դեռևս միպ է ու կարա որոշակի ռեսուրս դեռևս ամրապնդի, հա? Ու իրան պահեցին որպես պլան B, առհասարակ նրա անունը փորձում են չշոշափել, բայց մեկ էլ տեսնում էիր որոշակի հարցումներում, մեկ ու մեջ անունը տես լսստում էին մի հատ Այդ ժամանակ 2021 թվականներին ես իմ Facebook-յան եթերներով, որոնք որ նաև YouTube-ում կան, հանգիստ կարելի է գտնել ցուցադրել։ Ես ասել եմ Թաթոյանին հանեկենքով մենք այդ ցուցակներից ծանոթ ենք ձեր աշխատանքային ցուցակներին։ Խառնվել էիք իրար, նեղվել էիք, այս որտեղից են ծանոթ։ Ու միշտ էլ ծանոթ ենք լինելու, հետ էլ ասեմ։ Շատ էլ ամեն ինչը չենք բարձրաձայնում, թողնում ենք մի քիչ լպտակ նոր ենք էլի բանանում, հա։ Հիմա բերել են առաջին պլան, այն էլ դուրս է եկել մենք Բան, այս սրանց էլ հլը փակելու ենք, հլը բան, գործ տվող են։ Բա որ դու գործ տալուց ես խոսում, քեզ գնում վարչապետ դառնալու ճանապարհով։ Ինչ ես կուսակցական գործունեություն ծավալում։ Ցնդելու բան է, իսկապես մի կողմից խոսում ես, մյուս կողմից զգում ես, որ չէ, սա անզոր ես, էլի այդ աստիճան ցնդաբանությունը ներկայացնել, թե որքանով է դա ցնդաբանություն, դա անսահման ցնդաբանություն է։ Ինքը ասես մի հատ ցնդաբանություն չի։ Ինքը ցնդաբանություններ է։ Որ երբեք չես կարող պատկերացնել, որ նման խոսույթ կլինի։ Մի ժամանակ էլ են Նաիրա Զուրաբյաններ գործ տվող ասելով ֆրֆրում ինքը լինելով պատգամավոր ու կին։ Ես ինչ էր խոսում։ Շարունակենք, ես 3 նյութը, այսքան մի քանի օր է ձեռքից տակ անընդհատ ուզում եմ ընթերցեմ, սիրելի հեռուստադիտողներ, անընդհատ ձգձգվում էր ժամանակը չէր բավարարում, չնայած 3 իմ Facebook-յան եթերով սա ընթերցել եմ, բայց բավականաչափ չեմ ներկայացրել։ Եկեք միասին կարդանք կաթողիկոսի հերթական քաջագործություններից է։ Նախ վաղուց տեսել ենք շատ կադրեր եւ իրականության մեջ կա եւ որոշ գյուղերում կա հաստատ են իմ ասածը եւ ցուցադրվել է նման բաներ նույնպես թե ինչպես է եկեղեցին սեփականաշնորհել այս կամ այն մանկապարտեզը նպատակը իբր բարելավելու եւ երեխա մի խոսքով նպատակը միշտ ուրիշ բան են գրում ու այդ մանկապարտեզները ոնց են վերածվել հետագայում ավերակների որպեսզի հետագայում հնարավոր լինի այլ գործունեություն ծավալեն, չգիտեմ, զրկել են ըստ էության երեխաներին մանկապարտեզ գնալու, նախակրթարան գնալու իրենց իրավունքից Ինչով անդառնալի հարված են հասցրել
ապագա Հայաստանին նույնպես, որովհետև տեսեք, թե կրթությունը, թե տնտեսությունը, սրանք են ոլորտներն են, որտեղ որ օրինակ, հա, եթե դու ինչ-որ պահի պետությունից գողացել ես, պետությանը պատկանող ինչ-որ բան գողացել ես, դու ոչ միայն այդ ժամանակ ես վնասել պետությանը, այլ եթե սրան մի քիչ փիլիսոփայորեն մոտենանք, դու 3 ուղղությունով ես գողություն արել, անցյալով, ներկայով, ապագայով, հիմա հիմնավոր եմ ասածս, դու այդ պահին գողացել ես պետությանը պատկանող, բոլորին պատկանողը, գողացել ես, դու կռիս ես, հասկանում ես, առնետ ես դու, ինչպես ես գողացած լինում անցյալում, առաջին հայացքից բանա, չէ, աբսուրդ նախադասություն է, բայց չէ։ Դու գողացել ես նրանց ստեղծածը, որը ստեղծվել էր բոլորի համար։ Բացի այդ, երբ որ դու դա գողանում ես, դրա դեմը փակելու համար գումար է իջնում։ Հետևաբար, այս մեր մեծերի թոշակ-մոշակներից նույնպես ազդում է դրա վրա, որ թոշակ չկարողանաս բժշկություն, ամեն ինչի վրա է ազդում։ Այսինքն դու քո նախնիներից գողանում ես։ Ինչպես ես դու գողանում ապագայից։ Երբ որ դու գողացել ես, դրա բացակայությունը ազդում է վաղվա օրվա վրա։ Եվ եթե արագ դա դրվում է տեղը, միևնույն է այդ արագ դրվելը կարող էր դրվել ապագայի վրա։ Այսինքն 3 ուղղությունից դու գողանում ես։ Միայն նրա համար, որ այդ պահին փորդ կուշտ լինի։ Ու քեզ ցույց տաս, թե դու տղա ես, ես իմ ինչ ես։ Այս պատկերացումները միշտ են եղել մեր երկրում։ Ցավոք եկեղեցու որոշ ներկայացուցիչներ կտրիչ Ներսիսյանից սկսած կրում են այս արժեհամակարգը։ Զարկերակը գրում է. Երևանի Սուրբ Զորավոր եկեղեցու հովվի նախաձեռնությամբ տարիներ առաջ ստեղծված Արև երեխաներ կենտրոնը երկար ժամանակ եղել է Դաունի համախտարիշ ունեցող երեխաների համար հույսի, սիրո եւ ներառականության վայր։ Կենտրոնը, որն իր գործունեությունը ծավալում էր Երևանում, Հայաստան 0009, 19A շենքի ասեում, տարիներ շարունակ իրականացրել է բացառիկ սոցիալական եւ հոգատար առաքելություն, աջակցելով տասնյակ ընտանիքների, որոնք դաստիարակում են հատուկ կարիքներով երեխաների։ Կենտրոնի տարածքը սեփականության իրավունքով պատկանում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, որն այն ժամանակ տրամադրել էր անժամկետ օգտագործման իրավունքով շնորհիվ Տեր Գրիգորի եւ մի շարք անհատ բարերարների ջանքերի։ Այդ բարերարների միջոցներով շենքը հիմնանորոգվել եւ վերածվել է ժամանակակից ապահով եւ ջերմ միջավայրի, հատուկ կրթական ու բժշկական ծառայություններով համալրված։ Սակայն վերջին օրերին տեղեկություն է տարածվել, որ կաթողիկոսը որոշում է ընդունել տարածքը վերցնել կենտրոնից եւ այն տրամադրել Մայրաթորի տեղեկատվական գրասենյակին, որը ղեկավարում է Տեր Համբարձումը։ Հանրային դաշտում առավել հայտնի իր ակտիվ հակապետական եւ ապատեղեկատվական գործունեությամբ։ Նոր որոշմամբ տարածքում պետք է անցկացվեն շաբաթական հանդիպումներ, փաստացի վերածելով այն մեդիա եւ կազմակերպչական շտաբի։ Այս որոշման արդյունքում Դաունի համախտանիշ ունեցող երեխաները զրկվել են իրենց զարգացման եւ խնամքի կենտրոնից։ Իսկ ծնողները տարիների ընթացքում ստեղծված վստահ միջավայրից։ Կենտրոնի աշխատանքներին, հիշեցնենք, մշտապես օժանդակել է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին Աննա Հակոբյանը, ինչպես նաև մի շարք հասարակական եւ բարեգործական կազմակերպություններ։ Մայրաթորի այս քայլը հակասում է ոչ միայն եկեղեցու սոցիալական առաքելությանը, այլև սեփական քարոզած արժեքներին։ Եկեղեցին, որը պետք է կանգնի թույլերի, հիվանդների եւ մերժվածների կողքին, փաստացի զրկում է ամենաանպաշտպան երեխաներին իրենց միակ վերամիավորման ու զարգացման վայրից։ Ավելին, տարածքի փոխանցումն այնպիսի կառույցի, որը զբաղվում է քաղաքական քարոզչությամբ
եւ հակապետական քարեր շպրտելով հանրային դաշտում վերածում է եկեղեցական գույքը մեդիա տերորի գործիքի։ Ըստ էության ինչի համար էլ երևի ռուսական կողմը հաճախակի պարգևատրում է կտրիչ Ներսիսյանին։ Հայ-ռուսական հայ եւ ռուս ժողովուրդների մշակութային, չգիտեմ ինչ։ Այս որոշումը ոչ միայն հարված է կոնկրետ ծրագրին, այլև խորքային ախտանիշ ցույց տվող, թե ինչպես է եկեղեցին աստիճանաբար հեռանում իր ավետարանական կոչումից։ Փոխանակ համախմբելու հավատացյալներին եւ խնամքի կարիք ունեցողներին այն վերածվում է պառակտման ու մանիպուլյացիայի հարթակի։ Արև երեխաներ կենտրոնի պատմությունը դարձել է հասարակական խղճի քննություն։ Դա այլևս միայն մի կառույցի խնդիր չէ, այլ արժեքային հարց։ Ինչպիսի եկեղեցի է ուզում տեսնել մեր ժողովուրդը, սոցիալական արդարության կրող, թե քաղաքական շահերի սպասարկու։ Գուցե այս պահին մեկ այլ վայրում գործող նման շտաբը այս հարցին փորձի պատասխանել, տեղեկատվական շտաբը։ Իսկ գուցե տեղեկատվական շտաբը վերջիվերջո ասի կտրիչ Ներսիսյանը խոստովանում է, ունի զավակ, թե խոստովանում է, որ չունի զավակ։ Այդ տեղեկատվական շտաբը մի օր հնարավոր է մեզ տեղեկացնի, որ քանի որ սրբազանները խախտել են ուխտը եւ արգելված գործողություններ են իրականացրել եկեղեցու կանոնագրքով այդ թվում, ապա նրանք, չգիտեմ, կարգալույծ են արվում։ Այսպեսի բան կտեսնենք մի օր այդ տեղեկատվական շտաբի տարածումներում, թե չենք տեսնի, թե դու գործ տվող չեք ապեր։ Եթերում ազատ շփումներ կհանդիպենք։